հայրենակիցներ, մենք հիմա Մակի գրասենյակի դիմաց ենք, ունեն մի կազմակերպություն, որը տարիներ շարունակ, տասնամյակներ շարունակ, մեզ ու մեր երկրի քաղաքացիներին ուզում է ապացուցել, որ մարդու իրավունքները իրենց համար բացարձակ արժեքներ են ու իբր թե սակարտման ենթակա չեն։ Մի կառույց, որ ուզում է մեզ ապացուցել արդեն տասնամյակներ, որ ցանկացած ագրեսիվ գործողություն եւ ցանկացած ագրեսոր լինելու է իրենց ուշադրության կենտրոնում ու որևէ կերպ չի կարողանալու պարտակել իր արարքները։ Բայց արդեն երկրորդ օրն է, չեմ խոսում 44 օրյայի մասին, չեմ խոսում 2.5 տարի տանջամահ արվող, բացի դժոխքում տանջամահ արվող հայերիների մասին, որովհետև իրենք բացառապես հիմա սակարկման առարկա են դարձել։ Արդեն երկրորդ օրն է, անդադար հետևում է միջազգային մամուլ կոչվողին, որը իբր թե ստանձնել է մարդու իրավունքների պաշտպանի եւ այդ պաշտպանությունը լուսաբանողի ու տեղեկատվություն տարածողի դերը։ Կարող եք ասել, քանի անգամ եւ քանի նախադասություն է խոսել միջազգային մամուլ կոչվածը Հայաստանի Հանրապետության քաղաքացիների եւ Արցախի Հանրապետության քաղաքացիների հետ կատարվողի մասին։ Կասեք։ Այո, ճիշտ է, 0։ Որևէ արձագանք ուղղակի չկա։ Մեկ անգամ չեն խոսել նրա մասին, թե հիմա ինչի միջով են անցնում Արցախի Հանրապետության քաղաքացիները, որ չունեն հիմա դեղորայք, չունեն առաջին անհրաժեշտության պարագաներ, որ դադարեցված է բացառապես մատակարարումը եւ որևէ ծառայություն հնարավոր չի լինի այդտեղ կազմակերպել։ Իրենց դա հետաքրքիր չէ, որտեւ իրենք հիմա զբաղված են այս շենքում եւ իրենց գլխամասերում մեկ բանով ընդամենը։ Ուզում են հաշվել, թե քանի 100 հայի կյանքը կբավարարի իրենց շահերի իրագործման համար։ Մեզ անդադար ասում են, որ իրենք մարդու իրավունքները վեր են դասում ամեն ինչից ու բոլորից, բայց հիմա այստեղ ապացուցում են, որ իրենք ոչ թե Մակի գրասենյակ են, այլ ուղղակի մակետ են։ Մակետստեղ մի այն ժամանակ, երբ որ մենք պայքարում ենք մեր իրավունքների ու ազատությունների համար։ Ես նաև դրանց խոսույթ եմ ուզում ընդգծել։ Ինչ է նշանակում, թե հերթական սանդրանքն է։ Հերթական սանդրանքը չի, հերթական դեպքն է, երբ մի քանի 100 հայ պիտի սպանվի, մի քանի 1000 հայ պիտի սպանվի։ Դա որտեղ է ձեր արդարությունը, որտեղ են ձեր կառույցները, հազարավոր խորհուրդները, հարյուրավոր փորձագետները, որ նստում են ու չգիտես ինչով են զբաղվում։ Չնայած գիտենք ինչով, հայի կյանքը Բաքվի նավթի ու գազի տեղը վաճառելուն է սպասում։ Մենք մեր պայքարը շարունակելու ենք հանուն կյանքի, կյանքի իրավունքի ու ազատ ապրելու իրավունքի համար, բայց մեր հայրենակիցների մտայնությունը եւ մեր հիմնավոր կասկածները խնդրում ենք չամրապնդել առայն, որ դուք այստեղ եք ոչ թե մարդու իրավունքների եւ ազատությունների համար, այլ ընդհանրապես շատ այլ ուրիշ հարցականների համար, որոնք հիմա մեր յուրաքանչյուրի մտքում պատտվում են։